ես ինքս իր հատ փոքր երեխա երանի եմ տալի կռիվին թե չէ իսկականից սա ստիմենակ էս գյուղի կամ կողի գյուղի կամ տաուշ մարզի հարց չի հայաստանի հարցն է այս անտարներով հելավ գիրովականի գլխին պետք է հասնի Երևան որ ժողովրդին տակնան ես չեմ ճոգում կարքի մարդ չկա մեր հայաստանի մեջ որ էս եվրոպոլիկնին են եկել մեր երկիրը ղեկավարում են դես պետություն չկա, որ հակառակ պետության հետ, հարևան պետության հետ վիճելի տարածք չունենան։ Նա ասիմն է, նա ասիմն։ Իսկ սա հակառակն է։ Նիկոլ Փաշինյանն ասում է, ոչխարն ասում է, նա սա ասում է, հա, քուննն է, վերցրու։ Եկել ասում է, մի երկու ճանապարհ էլի։ Այդ մի երկու ճանապարհով Հայաստանի մեջքը կոտրած է։ Բաբշե է կոտրում։ Ոսկե Պարծին իր էս գանգատները անհանգստությունը հայտնես Նիկոլ Փաշինյանին, ինչ եք ասել, ինչ եք լսել։ Նիկոլ Փաշինյանին տոչնի ասեմ, տոչնի ասեմ։ Ուզում ես իմ ինչ։ Իրան ցեխն են կոխել հանել, ցեխն են կոխել հանել։ Հեռախոսները թափելենք նոր մտել մեջը, որերան չնկարենք։ Ես վախելու բան չունեմ, իսկականից եմ ասեմ վախելու բան չունեմ։ Եթե պետք լի, եթե պետք լի։ Եթե պետք կլի, կռվի դաշտա, մի հատ անօրինական զենք կճարեմ, կխփեմ ինան, դրանից էլ չեն վախում։ Թող ինձ տանեն, նստացնեն։ Եթե իմ հայ ազգին պաշտպանելու համար ինձ տանելու են, նստացնեն։ Թող տանեն։ Իսկ եթե ասում եք, եթե մենք այսօր ասենք, որ որևէ զիջման չենք գնում, ընդամենը մեկ շաբաթից թշնամին պատերազմ կսկսի։ Դրան Տավուշցին, օրինակ այստեղ հիմա դուք կարող եք դիմակայել։ Մեր Հայաստանի ամենաբարելավված դիրքերը Տավուշի դիրքերն են, ամենակահավորված, որ կարանք ըստի ջարդենք իրան, ջարդենք, ասում ենք կռիվ ենք ուզում, ասում ենք բոր հետևից մտնեն, վախում է։ Դե պելա բերեք մեր Հայաստանի մենակ, որ մնացել է մի քիչ պին դիրքեր, Տավուշի մարզի դիրքեր, ես էլ տանք, հետո գնանք գիրովական, մի տարի լավ էլ ապրենք, գիրովական ցոնց հետ ջոգենք, որ արդեն եկել է, նոր որոշենք ինչ ենք անում, կամ Երևան ցոնց հետ։ Մեր քաղաքի ապրող ժողովուրդին տակը չի անում, ոնց որ մեզանից առաջ էր, ասենք Արցախեր կամ Սյունիքեր, Ստիերներ, ասում էր Աստված ոչ անի, կռիվ չի լինի, մենք ինքներս մեզ խաբելով, Աստված ոչ ասելով գնում ենք, մինչև երբ դենց ասենք, հիմա եկել է, ես իմ կաշի վրա ազգում եմ տա, վաղն էլ դու ես։ Դուք երեխաներ ունեք, ասացիք, եթե ի վերջո նման որոշում լինի, ինչ եք անելու, շարունակելու եք այստեղ մնալ, թե ինչ պիտի անեք։ Ոնց կարամ մնամ, քույրիկ, ես ասեմ։ Դա անհնարին բան է, ոնց կարաս մնաս, գալիս է, հայ հենց գյուղի վերևը ինքը իր դրոշակը խփի, դրոշակը տեսել եք հայկական տրած վերևը, գալու է հենց ընդեղ խփի, Նիկոլի ասելով այն պետքա տանք, գալու է հայկական դրոշակը, հանի իրանը խփի, ես ոնց երեխա պահեմ ստի։